Ամենաշատը 1 կիլոմետրի վրա մարդու իրավունքների պաշտպանին դեմ դիմաց գտնվող 6 սարերում ադրբեջանական հենակետերն են։ Տաուշի մարզի Չինարի համայնքի ղեկավարը ցույց է տալիս նախորդ 5 շաբթի գյուղի ուղղությամբ բարձակված կրակոցների հիմնական թիրախները։ Դրանցից մեկն էլ իրենց կողքին գտնվող գյուղի գերեզմանոցն է։ Փաստ է, այս գյուղում ևս ռազմական օբյեկտներ չկան, բայց ահա թե ինչ տեսք ունի մանկապարտեզի պատը։ Ճարահատյալ երեխաներին այլ մասնաշենք են տեղափոխել, բայց ասել, թե այնտեղ անվտանգ է, մեղմ է ասված։ Փոթելա ու պատել հարկածում, որ վնաս չի եղել։ Երեխաները արդեն թաքստոցի մեջ են մնալ, արդեն անցել են էլի, երբ որ ստեղով տավ պատեց։ Մանկապարտեզի դեմ դիմաց ճանապարհի երկայնքով արդեն երկար ժամանակ պատ է կառուցվել։ Նախկինում այս հատվածով անցնել հնարավոր չէր, ադրբեջանական զինուժը մշտապես գնդակոծում էր, անգամ զոհեր են ունեցել։ Հիմա առանց ախ ու վախի են անցնում, բայց մանկապարտեզն ամբողջությամբ պաշտպանել չի հաջողվում։ Մենք այցից հետո կարծում եմ, այո, ևս կունենանք զեկույց լրացուցիչ արտահերթ, որի նպատակը արդեն լինելու է կոնկրետ վնասներին անդրադառնալը, քաղաքացիական վնասչությանը հասցված։ Փաստաբանական աշխատանքից բացի Արծվաբերդ, Այգեձոր ու Չինարի գյուղերում պաշտպանը նաև բնակիչների հետ է հանդիպել, լսել նրանց խնդիրները, այդ խնդիրների լուծման ուղղությամբ հետևողական աշխատանքներ են տարվում։ Այն, ինչ փաստաբան խումբը հավաքեց, նյութ կդառնա արտահերթ զեկույցի համար, կներառվեն նաև Տավուշի մարզպետարանի հաշվարկները քաղաքացիական բնակչությանը հասցված վնասների վերաբերյալ։ Միջազգային կառույցներին իրական տեղեկություն է անհրաժեշտ ադրբեջանական զինված ուժերի գնդակոծությունների վերաբերյալ։